Ուկրաինան չի թուլացնում տարածաշրջանում լարվածությունը, ավելին պատրաստ է Դոնբասում լայնամասշտաբ պատերազմի։ Այսպիսի տպավորություն ունի Դոնեցկի ժողովրդական հանրապետության ղեկավարը։ Նրա կարծիքով այն, ինչ տեղի է ունենում ռուս-ուկրաինական սահմանին, ամենասուրն է վերջին տարիների ընթացքում։ Լուգանսկում և Դոնեցկում այս գիշեր հրադադարի ռեժիմը խախտվել է 8 անգամ։ 5 անգամ գնդակոծվել է Լուգանսկը, 3 անգամ Դոնեցկը։ Ընդ որում Դոնեցկում կրակ են բացել խաղաղ բնակավայրերի ուղղությամբ, ականանետերից, խոշոր տրամաչափի գնդացիրներից, փոքր զենքերից։ Կիևը օր-օրի ավելի ակտիվ է ռազմական տեխնիկա կուտակում սահմանի մոտ, բայց ըստ ուկրաինական ԶԼՄ-ների Ռուսաստանն է ուժեր կենտրոնացնում։ Մտահոգ արևմուտքը հրադադարի խախտման առաջին իսկ պահից աջակցությունն է ցույց տալիս գաղափարակից Ուկրաինային։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը հեռախոսով խոսել է Վլադիմիր Պուտինի հետ, կոչ արել քաշել զինուժը Ուկրաինայի սահմանների մոտից։ Պուտինը եւս մեկ անգամ հիշեցրել է իր երկրի ռազմական ակտիվությունը բացարձակ կապ չունի Ուկրաինայի հետ։ Նախագահը կանցլերին տվել է անհրաժեշտ պարզաբանում։ Առաջինը, ինչպես բազմիցս ենք ասել, մենք ազատ ենք Ռուսաստանի տարածքում մեր հայացողությամբ զորք տեղաշարժելու հարցում։ Եվ երկրորդ, Ուկրաինան նորից դժբախտաբար վերածվում է անկայուն տարածաշրջանի։ Ցանկացած երկիր, որն ունի անկայուն պայթյունավտանգ շրջանի սահմանի մոտ, անպայման միջոցներ է ձեռնարկում սեփական անվտանգությունն ապահովելու համար։ Զելենսկին արևմուտքի նաև Թուրքիայի հովանավորությունը վայելելով շարունակում է առաջնագծից լավ ֆոտոներ ստանալ։ Լիլիթ Գասպարյան, Հայլյուր։